Հալա բաղա ադրբեջանական 44-օրյա պատերազմի օրերին եւ անգամ պատերազմից հետո Նյու Յորքի փողոցները հաճախ են հայաշատինում։ Այս անգամ էլ տեղի երիտասարդությունը հավաքվել է Նյու Յորքի ուղիղ կենտրոնում Times Square հրապարակում։ Մեկ պահանջով ազատ արձակել Ղարաբաղ ադրբեջանական պատերազմից հետո Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց։ Նույն առիթով ու նույն կազմով Նյու Յորքի եւ Նյու Ջերսիի հայ երիտասարդությունը շաբաթներ առաջ Կարմիր Խաչի միջազգային գրասենյակի Նյու Յորքյան հասցեում էր հավաքվել։ Պահանջը մեկն է՝ պատերազմն ավարտվել է եւ հայ ռազմագերիներն ու քաղաքացիական անձինք պետք է Ադրբեջանից տուն վերադառնան։ Մենք այստեղ ենք եկել ոչ միայն աղմուկ բարձրացնելու, Կարմիր Խաչի ուշադրությունը գրավելու կամ խոսելու Ժնևյան կոնվենցիայի մասին, այլև այստեղ ենք նաև Նյու Յորքցիների համար, այն մարդկանց, ովքեր ապրում են այստեղ։ Մենք Times Square-ում ենք, ԱՄՆ-ի հսկա քաղաքներից մեկի կենտրոնում, և փորձում ենք մարդկանց տեղեկացնել, թե ինչ է կատարվում։ We are living in a difficult time, of course, but there is դժվար ժամանակներում ենք ապրում, բայց գոյություն ունեն օրենքներ, Ժնևյան կոնվենցիա, եւ ոչ մեկը չի կարող սա շրջանցել։ Մենք պետք է հետևենք օրենքներին, կարգավորումներին եւ ազատենք այդ հայերին։ 100 օր ավելի Ադրբեջանը հայ ռազմագերիներին եւ քաղաքացիներին պահել է եւ չեն ազատում։ Մենք այսօր ցույց ենք անում 25 քաղաքներում մեջ, որ մեր ռազմագերիներին ազատել։ Ադրբեջանը կոպտորեն խախտում է մարդու իրավունքների միջազգային օրենքները եւ անգամ նրանք, ովքեր ետ են վերադարձել, ունեն մի շարք խնդիրներ, իսկ դա վկայում է, որ վերջիններս ֆիզիկական բռնության են ենթարկվել այնտեղ, ինչը մարդու իրավունքների կոպտագույն խախտում է։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք, Նյու Ջերսի։